anything, sir. Спасибо. Էս էլ մերոնք, երաժշտությունը կակրաս կտրվեց, ողջույն։ Քանի երաժշտություն չկա, մի թեթև զրուցենք, հենց երաժշտությունը տվեցին, կանջատենք։ Լուսինե ջան, ողջույն։ Ողջույն, շատ։ Հոյակապ երեկո սկսվեց։ Մի հատ էլ կարճ երաժշտությունով, Ռուբ ջան, ողջույն, Մայք ջան, ողջույն։ Սենց, հայր ջան։ Լավ մնաք։ Ողջույն։ 18-ն է։ Էսենց ճաշարանի պատմությունները քիչ է։ Այստեղ էլ կա ուտելու տեղեր։ Այնտեղ թենիսի կորտեր են։ Էս էլ այդ մի հատ առանձին ուտելու տեղն է։ Երբ որ ճաշարանը չի աշխատում, վախում են հանկարծ այնտեղից սոված մնանք, ստեղ էլ են դրել ուտելու տեղ։ Այս րոպեին ճաշարանը չի աշխատում։ Հա, այսօր ամսի 18-ն է։ Այդ սկզբից մի հատ վիդեո կդնեմ Ռուբոյինց հետ հանդիպումը կարճ։ Այնտեղ կարճ նկարեցի, որտեղ երաժշտությունն էր ուժեղ։ Հա, այդ սկզբից որ տեսաք, այդ Ռուբոյինց հետ էր ամսի 14-ին թե 15-ին, չեմ հիշում։ Հա, կարծում եմ տակը կգրեմ։ Անհայտի հետ կճշտեմ։ Էս ա ճաշարանը ստեղ առափում։ Լիքը ուտելիքով։ Մի հատ լողավազանով պտտվեմ, հետո մի հատ տեղ պիտի գնամ։ Էս մեր ջակուզին է։ Անահիտի սիրասնյակը։ Այնտեղ հինգերորդ հարկում ենք ապրում։ Դիմացի շենքը։ Где этот ключ? Այստեղ էլ կա ուտելիքներ։ Եկեք ես երաժշտությունից գնամ։ Бета есть сигареты? Какие? Бета. Нет. Уже 9 лет нет. Что? 9 лет нет. Нету таких? Нету. А вы помните бета? Помню, конечно. Да. А болгарские какие есть? Никакие. Вообще нет болгарских. Что вы говорите? Всё Да. продали. Да. Нет. А американский сколько стоит? Это не американский. Это из Украины, из Румынии, из Югославии. Из Украины, Румынии, да? Да. Ну, приблизительно сколько стоит, чтобы сравнить? Между 3, 4, 30. 3-4 евро? Да. Да, спасибо. 3-4 евро. Թանկ չէ, էլի, չէ՞։ Ինչքան է։ Հա, չէ, 1500, 2000 դրամ, հա։ Դե մեզանից երկու անգամ թանկ է։ Բայց հետաքրքիր է, Բուլղարիան էլ ծխախոտ չի արտադրում, նորմալ, սա սովետին ծխախոտ էր ուղարկում։ Էդ էլ Եվրոմիություն է, հա։ Ասել է, չլինեմ, չիմանամ, ծխախոտ արտադրեք։ Երևի ենթադրում։ Դե։ Հա, ի դեպ, Ռուբոյի հետ խոսացի։ Ես կնկարեի խոսակցությունը, բայց հարմար չեղավ, էլի։ Երաժշտությունը անընդհատ էր, մի րոպե չդադարեց այդ ռեստորանում։ Ի դեպ, բավականին լավ երաժշտություն էր, հետո լավ բաներ նվագեցին։ Մեկն հիմա էլ մեջն ենք, ասես, իսկ Եվրոմիություն այդ երկար պատմություն է։ Այս մեկը գործող սուպերմարկետ է։ Պլանետա։ Սառը կամեն, հա։ Առյուծներով։ Przygotowana do tego wspaniałego pokazu rozpoczynając się o 20. Jeśli chcecie, aby wasza pociecha wzięła udział w tej zabawie, po prostu zapytajcie zespół animatorów. Wyjaśnią wam wszystko szczegóły. Սխալ արեցի, գեղեցիկ բակալ կար, պետք է բակալով վերցնեի։ Դե լավ, Ջիգարխանյանը ասաց, կոստյումն է, որ քեզ պիտի զարդարե։ Ունեմ գնամ Անահիտի մոտ։ Լավ մնաք, մինչև երբ չգիտեմ։ Ողջույն։ Ողջույն։ Ամսի 18-ն է, 19-ը այսօր։ Հաստատ գիտես, Հաստատ գիտեմ։ Իջնում ենք երկնքից ներքև, գնում ենք ուր։ Նսեբր։ Հին Նսեբր։ Դուրս եկանք ու մեկնեցինք։ Չէ, մի րոպե, Անահիտ, արի այս կողմով գնանք, տուր սումքեն։ Սենց գնանք, հեսա կիմանաք ինչի ենք տենց գնում։ Անահիտին թողում ենք ստեղ, այս երեխեքի սենյակն է։ Անահիտ ջան, կնստես, կնկարես, ես գնամ գամ։ Չես ուզում նկարես։ Բայց դու լավ նկարում էիր փոքր վաղտ։ Ստեղ էլ կարելի է վարժություններ անել։ Դու մի անգամ տեսել ես, որ ստեղ մեկը վարժություն անի։ Ես էլ ոչ մի անգամ չեմ տեսել։ Այս կողմը որ գալիս ենք, հիշողությունները սկսվում են։ Այո։ Մեր երեխեքի հետ։ Ստեղ էինք, երկրորդ հարկում, չէ՞։ Հա։ Այս Արմենը, համարներն էլ իրար կողմ։ Մարգարիտան։ Հա, այս մասերը լավ էր։ Հիշում ես, բոբիկ ման էին գալի խոտերի մեջ, որ լիցքաթափվենք։ Կարգին առողջ երեխեք էինք։ Այս ծաղիկները նորություն էր։ Չկային էլ։ Հիմա դուրս են գալի մայրուղի, խճուղի, տրասա, Բայց շոգ, շոշ, շոգ։ ոնց կուզեք։ Գնում ենք տան։ կանգառ։ Հա, գնում ենք ավտոբուսով, պետք է գնանք, այդքան հարուստ չենք։ Դե իմաստ էլ չունի, ավտոբուսը գալիս է ու Հա, իմաստ չունի, եթե ավտոբուսը մոտիկ ելներ, ավտոբուսին հələ հասնել է պետք։ Ախր ես չայ ոչ մի տեղ հով չի, ոչ էս կողմը, ոչ այն Հա, կողմը։ ինչ որ դաղալ փողոց է։ Լավ, անցնենք այն կողմը, ասում ես։ Էն ինչ ան, դե ավտոբուսի նշան է մի հատ, հələ անցնենք։ Ստե մի հատ նշան կա, բայց էս ինչ որ բառադի է աչքիս։ Էն էլ մեր հյուրանոցը, բոլոր իր գեղեցկությամբ։ Լավ մեծ հյուրանոց է։ Հոթել։ Այո։ Էս Բուրգասն ու Վառնան այն կողմն է, Անահիտ։ Հա, փաստորեն։ Արմեն, Նեսեբերը էս կողմն է։ Իսկ դիմացը այն որ ջրում էին մեր այգում, այդ տենիսնի կորտ է։ Հա, Նեսեբեր կոչվում է, հենց Նեսեբեր։ Այս անգամ առաջի անգամ տեսա տենիս են խաղում։ Նոր որ անցնում են։ Բոհեմի հոտել։ Հələ ինչքան հյուրանոց կա։ Պերլա, Ամարիս։ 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 Այսօր առավոտը, Հա? այսօր առավոտը կարճ լուրեր էի լսում, Հա։ լուրեր։ Ասեց, որ այս տարի թե մյուս տարի, չէ, մյուս տարի։ Դե մայիսին է սովորաբար ելնում։ Հենց մայիսին ասեց, ճիշտ ես։ Այո։ Բուրգասը ընտրվել է, ոնց է կոչվում, այն որ երգում են։ Եվրոտեսիլ։ Եվրոտեսիլ է ելնելու։ Բայց ինչի։ Սովորաբար ընկնում է այն երկրում, որը շահել է առաջի տեղը։ Ասում է, Բուլղարիայում մի քանի քաղաք էին ներկայացրել Բուլղարիան։ Հա։ Կոմիտեն նայեց, որոշեց Բուրգաս։ Վառնաներ, Սաֆիաներ, Այ էն է կանգառը, նայի։ հա։ Բա Զատես ինչի Վառնան Սաֆիան չի ջոկի։ Ինչ իմանամ, այդ հարցերը այդ կոմիտեին, ինձ հետ կապ չունի։ Կարող է ստեղ հյուրանոցները շատ են, Որ ինչ։ ոնց որ ինչ։ Դե մարդ է գալի։ Բուրգասը չի, սա Սոնիչնի վերի գնա։ Հա, բայց ճիշտ է։ Ասում եմ, տենաս Ռուբոն գիտի, առավոտը հետը խոսում էի, մոռացա ասեմ։ Ռուբոյին խորհուրդ տանք, Իրանք որ սաղ լուրերը նայում են։ խորհուրդ տանք մի հատ, Ասեց մենք բոլորը տեղյակ ենք ինչ է մի կատարվում։ հատ ռեստորան վերցնեն, աշխատացնեն։ Սա թեքվում արի։ Շուտ անցնենք։ Նայ, սրանց մոտ եկա, որ ինքդ լվաց։ 1:12 էր նոր ցույց տալի։ Այ լավ գործի վրա է։ 12։ Այս մարդը լավ գործի վրա է։ Այս աշխարհում մի բան, որ հաստատ շատ լավ է սարքած, դուրս գալիս է, այդ որ ամեն ինչը վերջ ունի։ Հենա, հասանք կանգառին, Անահիտ։ Բան չմնաց։ Չի երևում ոչինչ։ Դե ո՞վ է հասկանում ես ինչ որ։ Չէ, էս տուրիստական ավտոբուսը։ Բայց այն ինչքան մարդ է սպասում, Անահիտ։ Տենաս մեզ են սպասում, թե ավտոբուսին։ Էս City Tour։ Несебер отсюда. А, Несебер отсюда? До Несебера. Да? Да. Сюда, да? Отсюда. Да, да. Ուրեմն ճիշտ ենք կանգնել։ Автобусы пропустили, ասում ա, все заполнены. Հա, տենց է, հա, վիճակը։ Դե դու լավ խոսացող քթար, հա, այնտեղ։ Հա։ Հեսա ժողովուրդը խառնվեց իրար։ Մենք էլ խառնվենք։ Դե բա ինչ պիտի անենք, ճարներս ինչ ա, հեսա Նեսեբեր։ Էս ինչ ա գրել։ Sunny Beach, Նեսեբեր։ Արի, արի, սա։ Նեսեբեր ասում։ Ой։ Добрый день. Նստի, Անահիտ։ А сюда я хочу сесть, зачем давать? Նստի, նստի։ Տոմսը 1.5 եվրո էր, ասեմ իմանաք։ Կարող է պետք է էլի, մի օր ուզենաք գնաք։ Մեր հյուրանոցից Բուրգաս, չէ, Բուրգաս, չէ, Նեսեբեր։ Հա, էլի։ Sunny Beach-ից Նեսեբեր։ Եթե չեք ուզում, կարաք 10 եվրո շտրաֆ մուծեք։ Հանգիստ գնաք, կարող է չմուծեք էլի։ Չէ, դե Բայց այդ շտրաֆն ա, թե չէ, չգիտեմ։ Բա իհարկե շտրաֆ ա, չի կարելի գրած ա։ Հա, ինչ, Գնով ա շտրաֆ, ծխել է, 10 եվրո։ Ծխել է, այո, ինչ ա, չէ։ Ծխել, ուտել և խմել։ Դե առանց տոմսի շտրաֆը չի ամենայն դեպս։ Սխալվեցինք։ Իհարկե մեր հարազատ Երևանի նման կոնդիցիոներ չունեն սրանք։ Դե հետամնաց երկիր ա։ Չեն միացնում երևի։ Հա, տենց ես կարծում։ Ինձ թվում ա չունեն։ Այս վերևները ինչ ա այս գծերը։ Չունեն, չունեն։ Անահիտ, ոնց որ իսպանկա ունես։ Վեյերի այդ խաղերը գիտես ոնց ա պետք։ Այո։ Բայց վեյերը Իսպանիայից է, չսխալվեցի։ Հա, Իսպանիայից է, ճիշտ տեղից ես առել, հա։ Բարսը։ Դեն ինչ լուրջ բաներ կան այնտեղ, այ մարդ։ Ինչ ա։ Ինչ-որ շատրվան էր։ Այո։ Դոնյա Աննա։ Դոնյա Աննան ես, Անահիտ։ Ես նայ, դա ինչեր ա սարքած։ Հա, ինչ հետաքրքիր շենքեր էր այս։ Երեխեքը ստեղ էին եկել, չէ՞, տանը։ Ես չգիտեմ, սա է։ Ջրային պատմությունները։ Այ էստեղից գնացի ես անապատով, դեպի ծով։ Հա, բայց ստեղից եթե ճանապարհ կար, այդ հով տեղով կարային գայինք։ Տենում ես, քաղաքը լավ չիմանալ ինչին ա բերում։ Այս պարկետն սվյատ ինչ կնշանակի, Անահիտ։ Ինձ թվում ա սուրբ պարկետ են վաճառում։ Հատակին խփում ես, ոչ մեկը չի ընկնում։ Դենա, էլի ծովը, այ ճիշտ եմ ասում, էլի այն ճանապարհով պիտի գայինք, Անահիտ։ Որ։ Որով ես այն օրը գնացի ծովի ափը գուլյատ արի։ Այդ փակ է ավազներով։ Չէ, ավազներով չէ, մինչև ավազները գալիս էինք ու թեքվում էինք։ Մյուս անգամ տենց կգնանք։ Ահա, հասանք ծով, երկու կողմից ա Ծով, ծովը։ այո, ծովի մեջ ա էլի էս բանը։ Ծովի մեջտեղով գնում ենք։ Եկանք Նեսեբեր, հա, ստեղ։ Սա եկա կանգ առա։ Այն ա, այն էլ հռոմեական այն բանն ա, հիշում ես։ Այո, ես вообще ամեն ինչը հիշում եմ այս քաղաքի։ Հələ ժողովուրդի քանի որ։ Հռոմեացիներից։ Էն է այդ հռոմեականը։ Теперь можете выходить. Այ-այ-այ։ Եկանք, հասանք։ Էս ա հին քաղաքը։ Էս հռոմեացիները որ ասես չեն եղել, այ մարդ։ Բայց թուրքերն էլ են, չէ՞, զավթել Բուլղարիան։ Թուրքերը։ Ես հիշում եմ, հա։ Հա, բա ոնց։ Էն են տաքսիները, Անետ։ Ինչերից է պետք, հանգիստ հասանք 10 րոպեում։ Կարող է շատ խմած լինենք, հեսա խմելու ենք, չէ՞։ Դու ասա ժողովրդի քանակը հյուսին շատ էր։ Դու ավտոբուսի տեղը հիշի, որ դες ենք նստելու։ Այստեղ էր, էլի, ես հիշում եմ։ Ես էլ տաքսիի տեղը հիշեմ։ Էս մենք ընկնում ենք այդ տարգովի ռյադերը։ Հա, բայց մեզ պետք է տարգովի։ Ես շատ գիտեմ։ Մեզ ռեստորանի ռյադերն է պետք։ Դե մենք ահագին ափով գնացինք այն տարի, հիշում ես։ Հա, բայց ոնց գնացինք այն կողմից։ Այո։ Լավ, ստեղից հեսա կթեքվենք ուր։ Աջ։ Չնայած թե որ կողմ թեքվես ծովն է, էլի, չէ՞։ Չէ։ Էս կողմը արդեն չես կարա երևի թեքվես ձախ։ Փակ է ինչ որ, չէ՞։ Հա։ Անայտնս եմ ուզում ոչխարի ձեն հանեմ մի հատ։ Ինչի՞։ Չգիտեմ։ Բե։ Բայց ինչի ոչխարի։ Որտեղ գնում ենք սաղս իրար հետ։ Էն է ճանապարհը ափի։ Բայց արի մի հով տեղ գնանք նստենք։ Հա, գնանք, գնանք, հələ մի քիչ հովին նստենք, մի հատ ծխենք։ Հետո նոր Այստեղ լավ ավելի։ Ինչով է լավ։ Հա, Հարթ է։ ճանապարհը։ Էս է change։ Ինչերից է պետք մեզ change։ Ընդհանուր զարգացման համար։ Սա ռուսական ռուբլին 0.99։ Հա։ Մնացածը մեզ անծանոթ ինչ-որ բան է, հա, հենը վերևը։ Բա մեր դրամը ուր է։ Ոսկի դրամ։ Բան չեն հասկանում էլի, փոխանակ դրամ հավաքեն, տնկել են ռուսական ռուբլի։ Անետ, ես այս ճանապարհով կգամ, եթե դու խոստանաս, որ ոչ մի խանութ չես մտնելու։ Չէ, ինչ որ հապաղում ես խոստումներով։ Գնացինք դեպի ծով։ Չէ, 250 տան ձևի էր, էդ եմ ուզում հասկանամ։ Հա, այդ պետք է գնաս հասկանաս փաստորեն, հա։ Որ դու գնաս ավելի լավ։ Հեռվից ցույց տաս։ Այ օրինակ, այս ռոզովի շլյապը։ Հա, երեխի է։ Սա երեխի է։ Հələ ինչ լավ կատալպա է, այ մարդ։ Ջոգում ես, Անահիտ։ Խմես, Արմին ջան։ Սուրճ։ Այո։ Որ ասեմ առանձնապես ուզում եմ սուտ կլինի։ Հա, ասում եմ նստենք։ Դեռ էլ ջրեր են վաճառում, բայց հիմա չէ, ծառով չի։ Լավ, արի ստե մի հատ նստենք հələ։ Ծանրություն քարշ տամ։ Բայց սա արդեն ռեստորան է։ Ինչ տարբերություն։ Կաֆե։ Բայց այս նավեսների տակ շոգ է ինչ որ։ Հա, Չէ։ Գնանք մի հատ կատալպա կգտնենք, տակը կնստենք։ Ոնց ենք կատալպան։ Այդ սուրճը արդիական չի, в принципе։ Դե մի քիչ առաջ խմել եմ։ Էս ով է այս մարդը, Անահիտ, ինչ որ ծանոթ դեմք է։ Լավասա։ Լավազա Տորինո, Իտալիա։ Տորին, բայց այս մարդը ծանոթ է դեմքը 100%։ 1895 թիվ։ Չէ, լուրջ եմ ասում, Անահիտ, կատակ չեմ անում։ Բայց ես էլ չգիտեմ ով է։ Լավ, հետո կպարզենք։ Էս սրճարան ա, թե ռեստորան ա, դրա անունն ա, հեսա ստեղ էլ ա գրած։ Չէ, էս արձանը ինչ որ ծանոթ է ինձ։ Ստեղ էլ ա էս նույնը գրած։ Դե հա, ինչ է, հետո ինչ։ Մշակա չստակա, հա։ Տորինո, Իտալիա, 1800 որ թիվ ա գրած։ 95 թիվ։ 6 է։ Էս 6-ն ինչ ա, Всесоюзный центр, հա, երևի։ Էս ժողովուրդը ստեղ ա կանգնել։ Լուրջ տեղ ա, բա ինչ գիտես։ Ստեղ էլ մնալու տեղեր կան, Անահիտ։ Որտեղ։ Էս բանում, էս բռում։ Ախ, էստե չենք ապրում մենք։ Այ, Անահիտ, սպասի, ծովը հարցնենք։ К морю как пойти близко? К морю близко как пойти? К морю. Да, по морю называется. Sea. Да, Да, море. Близкая дорога какая будет? Прямо, Прямо? прямо, прямо в конце Направо? вправо. Да, Направо. точно. Долго прямо Не, идти? не, не. Ну, Не. спасибо большое. А я шляпу хочу посмотреть. Ну, это большая. Էս իննադուն հենց ասեց, որ խանութների մոտով շատ գնանք աչքիս։ Անահիտն էլ դա, դա, դա։ В общем, աղջկեքով խաբեցին ինձ, հա, հեն ա ծովը ընդ երևում ա։ Դե լավ, խաբին, խաբին։ Ինչ անեմ։ Ահա, ռոմանտիկա։ Էն որտե՞ղ էր գրած։ Ինչ, վերևը։ Террасы с видом на море։ Այո։ Ու ինչ։ Սենց լավ բաներ կան այդ։ Որ ասեմ, հա, սուտ կլինի։ Էն կողմն էլ կա։ Մենակ ռիզոտոն էր, որ ինձ մի քիչ հետաքրքիր։ Բա կամբալան ժարի տարած։ Չէ։ Այդ կամբալան չէր Լոնդոնում հա ուտում։ Էս հռոմեացիներն են սարքել էս։ Կամբալա էր, չէ։ Չեմ անում, տրեսկա չէր։ Այ չեմ հիշում։ Ֆիշն ու չիպը։ Հա, սա բուլղարերեն ա գրած։ Հա, սա տես անգլերեն ու բուլղարերեն։ Հա։ Իսկ այնտեղ ռուսերեն էր։ Ծովախեց գետիններ նեղ։ Կալմար։ Фаршированный. Բայց այդ լավ է, եթե терраса с видом на море, ուրեմն ծովը մոտիկ է։ Բայց հետաքրքիր ա, չէ՞։ Կալմար фаршированный։ Ես չեմ- Կալմար фаршированный։ Կալիչկի կուբուր։ Հա։ Կալմարը բից կապրիզնի բան ա, դա պետք է քիչ եփես։ Մի քիչ շատ ես եփում, ոնց որ ռեզինա է դառնում։ Իսկ ֆարշմակ չկա։ Էդ ի՞նչ է։ Սա հրեական անեկդոտների մեջ այդ ֆարշմակը։ Էս էլ ա, էս ա терраса с видом на море։ Էն մեկը զարմացրեց, էս ա լիքն ա։ Արի էլ եթանք մի հատ վիդը նայենք на море, տնանք էդ ինչ վիդը։ Սկզբից նայենք ինչ ունի։ Դու նայ մինչև ես վիդը նայեմ на море։ Չէ, էս հաստատ հələ ամենալավ վիդը չի на море։ Ավելի լավ վիդեր կլինեն, կարծում եմ։ Ահա, մի քիչ նստեցինք։ Մի քիչ զրուցեցինք։ Հա, դե զրուցել էդ։ Էս որ ներքև իջնենք, արդեն ծովին մոտ կլինենք, Անահիտ։ Չէ, արի գնանք, ասեց հեռուները ուղիղ մինչև վերջ։ Հա, մի քիչ կղզին դուրս գա ծով, չէ՞։ Այ ինչ գեղեցիկ է ստեղ, չէ՞։ Մենք կարծեմ всё-таки ստեղ եղել ենք, այսենց ներքև ենք իջել։ Улица Մենը։ Մենը ով էր, չգիտես, Անահիտ։ Չէ։ Հա, այս նկարիչը։ Նկարիչը նկարում է։ Together. Անահիտ, արի քո վրա մի հատ կարիկատուրա թող նկարի։ Վոլա էլի Պրագայում մի հատ արեցինք։ Քեզ հատուկ այնքան գեղեցիկ նկարեց այ մարդ։ Այդ Պրագայի կարիկատուրիստը։ Հա, թե չէ ես այնց գեշ էի, որ ինձ էլ սիրուն նկարեց։ Բայց հեչ կարիկատուրայի նման չէր էլի։ Գովասանք էր նկարել։ Դե որտեւ ես ասեցի, ասի չեմ ուզում շատ ծիծաղալի լինի, ինքն էլ Ինքն էլ տխուր արեց։ Հա, մենք մի անգամ երեխեքի հետ եկել ենք ստեղ, չէ՞, Այս էքսկուրսիա։ շենքը ես հիշում եմ, Հաստատ։ բայց ոնց ենք դուս եկել, որտեղից։ Կարող է միտեղ մտանք գինի ենք, չէ՞, փորձում։ Հա, գինի փորձեցինք։ Կարող է տեղ էր, հեյ գիտի, Արմենի հետ էլ դուրս եկանք, մինչև դուք ընդեն նստած էիք։ Երեխեն սոված էր, բայց ինչ էր ուզում, ինչ որ մի հատ անուն տվեց, գնացինք քթանք։ Հա։ Улица Иван Александр։ Բա այն Солнечный берегում խի փողոցները անուն չունենան այդ։ Այ էս հռոմեական Улица Рыбарская։ Ռыбацкая երևի։ Հա, ձկնորսների փողոց է այն Դե բայց ծովը։ նա վերև ա ցույց տալի այն կողմ։ Դե այն կողմն էլ ա նույն փողոցը էլի։ Այ էս հին հռոմեական, Անահիտ, էս հարուստ մարդու տունը։ Պլավտիկը նստել ա գլխին։ Իսկական ցիտ ա։ Հա, էլի, հենա։ Հա, ինչ ա եղել, ցիտ ա էլի։ Լավ մեջտեղը Մամի, մամի։ հարմարվել ա շատ։ Բայց լավ մնացել է այս Չէ, հռոմեացու այ շենքը։ 10 անգամ վերանորոգած շենքը։ Ինչ գիտես, է, նայ վերևը սա Վերևները չգիտեմ, բայց այս ներքևները սա սարքած է։ Ասես սարքելը պետք է սկսել տանիքից։ Հա, այստեղ ա, էլի, տես, համ նստարաններ կան, համ տեսարաններ կան։ Այս ընտիր տեղը զբաղացին, Անահիտ, այնքան Արմեն ջան, չտես, Քնեցին։ մայեն այնտեղ էլ տեղեր կան։ Այնտեղ էլ են նստած։ Ինչա, մի հոգի ա նստած, մի քիչ իրան, էս ոնց կբրդի կնստենք։ Спасибо. Разрешили тебе? Хорошо. Հա, լավ է, как раз ծխող ա։ Դու կողք գնա, ես իրա կողքը նստեմ, ծխենք իրար հետ։ Այ մարդ է լավ դու ես։ Լավ, մի րոպե նստի, էլի գնամ։ Հա, Սևանին նման է։ Հա, իսկական, ինձ այմար սումկեն թողում Անահիտի մոտ։ Առ սումկեն։ Ոչ մեկին չթողես նստի։ Բա ոնց։ А, սկսում ա из Армении, а вы откуда? А мы откуда? Լավ, էս աչքից կամերան փոխեմ ստե։ Լուրջ գործեր ա, չէ՞։ Լավ է, հələ մի հատ մտնեմ, տենամ ինչ կա, չկա։ Հռոմեացիները։ Այս փակ է։ Այս էլ ուզում էի մեջը մտնեի։ Риска, А как зайти туда? Видишь, можешь туда заехать. О, есть будка. Меня в гости позвали, я должен быть там. Ага. Да, да. Այսինքն Փարաջանովի ֆոտոյից էր կարելի, չէ՞, ներսից անել։ Ձեռներս մեկնեի։ Այդ մարդը հյուր է կանչել, քանիսն է ժամը։ Հա, հələ 20 րոպե կա։ 3-ին ենք պայմանավորվել ներսը։ Հա, ստեղից էլ ա նույն ձևի։ Էն անդեղ էլ կա, հա, ակին։ Այստեղ կղզին պրծնում է, հա, էր։ Քամի է այս բանս։ Անդե մարդիկ կան լողանում են։ Կայֆ է։ Ինչ է լավ մաքուր ջուրը։ Թափանցիկ։ Հա, չէ, չի պրծնում, այ մարդ կղզին է, այն կողմը շարունակվում է դեռ։ Dobrze zrobiłeś. Այս այն անգամ էլ որ եկանք Անահիտի հետ ռեստորան, էլի ընկերոջս հիշեցի, Դավիթին, ֆիզիկոսը։ Այստեղ մի անգամ կոնֆերանսիա էր եկել ու հիացած էր ուղղակի։ Բայց հետո ես իրան ասեցի ռեստորան մենք որ մտանք ինչ գներ էր։ Ժողովուրդ, մոտավորապես իրա գներից 3-4 անգամ բարձր։ Ստեղ որ ինքը ստեղ էր, դա երբ էր, երևի մի 12-13 տարի առաջ էր ինքը ստեղ։ Գները նենց էին, որ ասում է, սաղ կղզին այսպես պտտվեցինք, ամեն ռեստորանում մի հատ իրանց փոքր բան էին փորձում, դուրս էին գալի։ Ինչ որ անհավանական գներ էր, էժան։ Մի խոսքով հիացած էր։ Հիմա իհարկե տենց չի, անհավանական էժան չի, հիմա կարևորը անհավանական թանկ չլինի։ Չէ, բայց ափի մոտ ինչ որ կեղտոտ է։ Կեղտը բերել է, հա։ Այսօր նայում եք, տենց ալիքոտ չի ծովը։ Ինչ լավ ծառ է, չէ՞, նայեք։ Եղևնի է։ Տենաս քանի տարեկան է։ Հա, հռոմեացի է տնկել վախտին։ Հա, Անահիտը ստեղ է, ես էլ ման եմ գալի։ Sam nie mogę. Անահիտը սաղ պատմեց։ Այն կինն էլ էր Լեհաստանից ոնց որ ասեց, որ տատիկս էլ էր, Czekaj, babcia już robi մի zdjęcie. քիչ լեհուի եւ այլն, եւ այլն։ Uwaga. Իմ մասին մոռացան, To chodź do mamy. մի հատ ոտանավոր իրար հետ ասեցին։ Белеет парус одинокий в тумане моря։ Մի խոսքով, Jestem. Już, okej. մնացի մենակ, ժողովուրդ։ Idziemy tam? No to dalej. Այլ այնտեղից չէ։ Այնտեղ էլ նստարաններ կան նստելու։ Ինչ կա ռակուշկիկը։ Հա։ Անահիտի Ինչ մեծ։ նոր ծանոթ մեզ ռեստորան խորհուրդ տվեց, ասեց շատ լավն է։ Հիմա Google-ին տվեցինք, որ տանի մեզ այդ ռեստորան։ Մի րոպե, բայց ինչ որ մի բան ասեց, поверните куда-то, հələ մի րոպե։ Ասեց։ Հա, налево ասեց։ Դե գնանք налево։ Սենց Старый Նեսեբր կոչվում է, հա։ Այն վայնը։ Ռակիա։ Ռակիա իրանց Օղին է։ սուլտանը։ Գնացինք այնտեղ, այնտեղ մի հատ խճուղի է, հենց այդ այս շենքն էր։ Այս շենքի մյուս կողմն էր, Անահիտը չհավանեց, ասեց ծովը հեռու է։ Ասեցի, բայց այն կինը ասեց համեղ ա, բան, չէ, ծովը հեռու է։ Հիմա գնում ենք ծովը մոտիկ տեղ գտնենք։ Էն Անահիտը նստած, հոգնեցինք, այսքան իջանք, այսքան պետք է բարձրանանք։ Ինչ անենք։ Հա գիտեք, հեշտ է տուրիստ լինելը։ Արես թուզ ա, այ քեզ թուզ։ Էսի զիլ ծառա։ Էս սաղ գրում են Fish Grill, հա, տենում եք։ Ասեց շատ համով տեղ է։ Էն ում հետ ա խոսում Բուբուշյանը։ Ահա, մեր ռոմանտիկ Անահիտը սենց տեղ գտավ։ Ասեց, այ էս ուրիշ բան։ Հոյակապ տեղ ա։ Безбрежное море. Что вы сказали? Море безбрежное. Նայում ես, вот уходит горизонт моря. Правда, не сливается, разные цвета моря и неба. Այսօր կիրակի է։ Չէ, այսօր կիրակի չի։ Այսօր չորեքշաբթի է։ Այ այնտեղից մեզ բերեց Անահիտը, իջացրեց, առանց ոչ մի Google-ի, իր ինտուիցիայով։ Կարգին ինտուիցիա ունես, Անահիտ։ Ապրես։ Ինքն է պատվիրել ա, ես չեմ խառնվել ոչ մի բանի մեջ, որտեղ ռեստորանը լավը գտավ, որոշեցի վստահեմ մինչև վերջ։ Գինին որ հաստատ լավն էր, չէ՞։ Հա, գինին իմիջիայլոց տնական գինի բերեցին, ասեցին բերենք փորձեք։ Փորձեցինք, ոնց որ առանց գազի շամպանսկի լիներ։ Շատ լավն է։ В общем, կայֆ է։ Այ, այնտեղ սաղ փաստորեն սենց ռեստորաններ են, հա։ Այ որտեղ է Դավիթը մանեկը, ընկերս։ Հələ մի քիչ իջնեմ։ Եկա պետք է այնտեղ գնամ լվացվեմ։ Հա, ստեղ էլ կա, հələ նայեք։ Էս вообще ջրի մեջ է էս մեկը։ Բայց մերը լավ է, որ վերևից է, էլի։ Էս աշկից շատ գնացի, է, մարդ, էս ուրիշ տեղ էլ կա։ Այնտեղ է երևի լվացվելու տեղը։ Իսկականից հոյակապ տեղ է, չէ՞։ Լավ կղզի է։ Ստեղ հյուրանոցներ կան, է։ Մարդ գա ամեն իրիկուն սենց պտտվի Դավիթի նման։ Չէ, ինձ թվում է այս վերևն է, հələ գնամ վերև։ Ահա, հայեր։ Անահիտը սանձարձակվեց վերջապես։ Բայց որ կրիվետկեք մաքրած չեն, էդ լավ չի։ Էլի։ Էլի ոտից գլուխ կեղտոտվելու ենք։ Բա եղավ, էս ինչ ես պատվիրել, հետ ենք Հա, տալի։ դու Էս մանավանդ ով է։ Էդ ասմինուկն է։ Ասմինուկ։ Բա էս Չես սրանք սոուսի։ Էս կալմարներ են։ Կալմարը կա, էսպես էլ յուղի մեջ էլ կա։ Էս այն աղջկան մի հատ խնդրենք սուխոյ բերի, սալֆետկա։ Կխնդրենք, լավ։ Հա, շատ լավ։ Բայց ափսոս, որ մաքրած չի։ Հազար ափսոս։ Կալմարը լավ է սարքած։ Լավ, անջատեմ միանամ, այ մարդի։ Բայց անալի է։ Էս ինչ էր, հա, այստեղ։ Բաներ կա ինչ որ։ Նոր բերեց Անահիտ, դուսնի չէիր։ Հա։ Այն աղջիկը գնաց, չհասցրեցի, լավ հետո։ Ինչ հետո կուզես։ Էս осьминог-ն է։ Հա, էս ինչ է, սխտոր մածունի մեջ է դրած։ Чесночный соус, հա։ Սխտոր մածունով է, հա։ Լավն է, Անահիտ։ Հա, համեղ է։ Հա։ Մենակ ափսոս գդալ չկա, որ էս վերցնել, դե լավ ստեղ։ Սոուսը։ Հա։ Է, հաց կա, հացով եկել։ Լավ, մի հատ էս համը տենամ սրա։ Դե, բարի ախորժակը խմեցինք, հիմա մի հատ էլ մեր ռեստորանի հովանավորների։ Մեր Անահիտ Սիմոնյանին, Այո, մեր Նարոչկա Խաչատրյանին այո, և Սարգիսին, ազգանունը չգիտեմ։ Ոնց չգիտես։ Վահրամ Փափազյանի բարեկամն է։ Օ, Սարգիս Փափազյան։ Այո, Այո։ Խմում ենք ձեր կենացը և բոլոր մերոնց։ Այո, Միացնում ենք։ Մերոնց Ձեզ նշում կենացը։ ենք, իսկ բոլոր մերոնց միացնում ձեզ։ Միշտ առողջ ելնեք, հայեր ջան։ Խմեցինք։ Շատ լավ տեսարան է։ Նենց հանգստացնում։ Ուտում ու հանգստանում ենք։ Ստեղից էլ գնացող չկա, մինչև իրիկուն նստում ենք։ Բա իզուր ենք այսքան շորբերը, այ Անահիտ, հա, ասում էիր, պետք չի, պետք չի։ Անահիտ, էս ինչ համով բաներ, ես չէի իմանում։ Մի հատ էլ լիմոն Միդիաները ամենատարածված բանն է։ Լիմոն պզզեցի, շատ լավն է։ Այդ осьминոգը մի քիչ կոպիտ էր, ճիշտն ասած, ինձ համար։ Հա։ Ես էլ не в восторге была։ Հա, սկզբից լավ էր այն առաջի րոպեն, բայց հետո Հետո надоело։ надоело եղանք։ Այս բաները, բայց դու պիտի մաքրես, Անահիտ, ես սրանից գլուխ չեմ հանի։ Կարտոշկա, այս կլորները вообще ընտիր էր։ Դե, Էս ինչ էր այս կլորը։ Կալմար։ Շատ Դե լավ դու, էր, Արմեն, սուխարի որ մեջ։ Ասես մի հատ ափսե բերեն, ես կմաքրեմ, որտեղ Կասեմ, կասեմ։ Ստեղ ափսե ա պետք։ Բայց ստեղ այդ կլորից մի հատ էլ կար, սուխարի չկար վրան, այդ ինչ էր։ Այդ նույն կալմարն էր, մենակ յուղի մեջ։ Հա, յուղի մեջ է, սա սուխարի մեջ է, այնտեղ կարտոշկա է, իստեղ ինչ որ լիքը սենց կանաչի է Անահիտը լցրել։ Հա։ Հա, էս սենց համով էր, Անահիտ, որտեվ էս ինչ է, յուղի մեջ է սարքած։ Ասում է чесночный соус է, Հա, բայց ես սխտոր էլ կա, որտեվ ես տենում եմ ինչ որ ուրիշ լավ համով է։ Մենք ճաշարանում որ կերանք, սենց լավը չէր։ Ստից բաներ են մեկը։ Մերը մանր էր, բայց այնտեղ խոշորն էլ կար։ Հա։ Այդ փլավի մեջ էր սաղ այդ ոսկորները ընկնում էր ատամի տակ, բան հանդուր բաներ։ Էս մեկը շատ լավն է։ Ռակովինաները։ Մի հատ վեդրո բերեին լավ կլներ էս, որ մաքրես մեջը լցես։ Անահիտ, պարզում է, պետք էր մաքրել, հա, այդ осьминոգին։ Այո։ Դե վերևի մասը չէ, վերևը մաքրած էր։ Տուլովիշյայի կողմը։ Իսկ էս շուպլցեկը, այո, մաքրել էր պետք։ Հա։ Տամ քեզ։ Չէ, չէ, Նա քեզ։ ինչ լավն է։ Չեմ ուզում։ Նա բայց իմ ափսեն լրիվ մուսոր ա լցրած։ Հեսա կբերեն։ Մի հատ էլ կարևոր կենաց ասենք ու արդեն չենք նկարի։ Էս էլ զինվորների կենաց։ Մեր Արմուշին առաջի հերթին։ Այո, ի Եվ դեմս բոլոր իհարկե զինվորներին։ մեր զինվորի։ Է, Խաղաղ Արմեն ջան, ծառայություն լինի։ Դավայ։ Անշարժ եւ խաղաղ։ Կարոտ էլ գնացինք։ Դե լավ է, էլի, օ զորով չի։ Սинее море, белый пароход. Էս ով էր։ Այո, խաղող է։ Ինչա։ Վերևը խաղող է։ Նոր ես տեղ։ Հա, Ես ամենասկզբից նկատեցի։ դե դա էլի քիչ եմ խմել։ Պետք է մի Հակառակը։ մի հատ էլ ա պետք բերել։ Աչքի չի երևում։ Անահիտը արդեն սախ ակուրատ նվին մաքրեց։ Այս չէ, մի հատ էլ ա մնացել։ Չեղավ, Անահիտ, գործ արա, էս կողմ էն կողմ ես նայում, որ ինչ։ Շատ համով էր, շատ գոհ ենք։ Մենակ սաղից այդ բանը ասմինոգը մի քիչ կոշտ էր այդ։ Հա, ասմինոգը ճիշտ է, դու կլեպը մաքրեցիր լավ էր, բայց ես էլ հաստատ չեմ ուտի, դու չգիտեմ։ Ես հələ կմտածեմ, Մտածի։ որովհետև շատ ա ուտելիքը։ Շատ շատ է, այ սրանք էին դա, այս կլորները։ Դե էս որ մաքրում ես, էս հոյակապ ա, ստեղ։ Կալմարները, Չէ, այ մարդ, էս որ մաքրում ես, էս ոնց ա կոչվում։ կրիվետկեքը, Հա, կրիվետկեքը։ բա ուր ա կլոր։ Կլորը սա էր, էս կալմար, հա։ Հա, բա ինչ ա։ Արմեն, դու հիշում ես, որ այդ կալմարը մեր մոտ այդ չորրորդ խանութում կոնսերվեքի տեսքով գոյություն ունեցավ։ Մամաս սարսափելի զզվում էր։ Բայց ես այդ կալմարը առնում էի, կալմար տիխոօկեանսկի կոչվում էր։ Ես առնում էի ու վինիգրետի մեջ էի կտրտում։ Այո, Այնց համով էր։ Ճիշտ Հիմա է։ մաման գալիս էր, այդ հարցը տալիս էր։ Մեջը կա կալմար։ Ասում էի, չէ, չկա, մամ։ Բայց դե ինքը явно տենում էր, որ կա։ Համ ինքն էր տենում, համ դու գիտեիր։ Բայց ինքը ուտում էր հավեսով, որտեվ Հա, իսկապես չէ, շատ կալմարով համեղ էր։ շատ լավն էր։ Ա, լավն էր շատ։ Ես գիտես որտեղ եմ կերել, Մոսկվայում, այն Մոսկվա հյուրանոց կար, դրա վերևի հարկում, Աշոտի հետ գնում էինք, Անահիտ ուտում, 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 էլ այդ սալատ կալմարով, էլ գինի, էլ ես իմ ինչ, նես լավ հիշում եմ, 14 ռուբլի էր բռնում։ Դու չես հիշում, մենք այնտեղ գնացինք, սև իկրա պատվիրեցինք, ես իմ էլ Հա, ճիշտ է, իկրա էլ ենք։ Գինի պատվիրեցինք, թե օղի, 10 ռուբլի բռնեց։ Այդ Մոսկվա ռեստորանում։ Մոսկվան էր, էլի Մոսկվան էր, այո։ Հա, լավ տեղ էր։ Բայց ծով չկար, ում էր պետք։ Չէ, ինձ ծովում ա պետք ապրել, Անահիտ, հաստատ։ Սիրում եմ շատ։ Ես էլ եմ սիրում, հետո։ Բայց անընդհատ ապրել այստեղ քիչ դիսկոմֆորտ ա, Բայց հետաքրքիր է, ստեղ, օրինակ, անկողինը խոնավ չի։ Ես вообще խոնավությունը ստե չեմ զգում, մենակ մազերս ա փչացել։ Մենք որ Եվպատորիայում ենք, անենց խոնավ էր անկողինը։ Անա, ես ոսի նկարում եմ, Չէ, ոչինչ, մի րոպե բռնի։ Հետո կնկարես։ Հա, էս մեր մի հատ արդեն սենց աղբ թափեցին աղջիկները, էս երկրորդն է։ Էս ծովային բաներից աղբն է շատ, չէ՞, դուրս չի գալի։ Ոչ էսթետիկ ա, էլի։ Տեսակ ինչ, լավ, Չես կարող անեն, սիրուն մատուցող։ ուտես։ Հա, էսթետիկ չի։ Էդ կա։ Էստեղ խոնավությունը շատ քիչ է։ Բայց ինչի, նույն սև ծովն է, չէ՞։ Չէ, բայց մազերս փչացան էդ աստղ։ Մազերդ խայտառակ ա ուղղակի, ես ինչ ենք Հաստատ, հա։ անելու այս կադրերի հետ, ես չեմ պատկերացնում։ Որ վատ լինի, հանելու ես вообще։ Ինձ Հորաքույրս կասեր, ոնց որ գիժ դանել էլ։ Ինձ Դու միշտ չես ասում։ Ինձ միշտ տենց էր ասում, չէ, Անահիտ, Քո կատակ մազերը եմ անում։ խուճուճ էր։ Իմ Խուճուճ էր։ մազերը ոչ ալիքավոր ա, ոչ բան, բայց հիմա ասենց ինչ-որ անկապ տեսք ա ստացել։ Воздушно какой-то։ Լավ շուռ գամ ծով, այ մարդ։ Օխ։ Այ Անահիտը անընդհատ նախանձում է այս ծտին, բայց ոնց որ թե ոնց որ Անահիտ տանը տելևիզորով կտենանք հաստատ ով։ Էն մեկը կատեր ա գնում։ Ո՞ւր ա կատերը։ Հա, տենց աչքով ես էլ եմ տենում։ Բա այն կապույտը ինչ է, Արմեն։ Մի րոպե, Անայտ, կածառը հորով մորով արեցի, հիմա էլ կապույտ։ Չէ, այն կապույտը, այն չեմ անում ինչ է։ Հələ նայ ոնց է փայլում։ Հա, նկատեցի։ Հիմա արի դրան քթի։ Ա, հեսա։ Չգիտեմ, Անայտ։ Ոնց որ թե են հեծանիվներից է։ Այդքան խորը։ Ինչ իմանում։ Չեմ անում։ Հայր, դուք արդեն իհարկե սախտենում եք ձեր էկրանների վրա։ Այսենց Անահիտը խաղողից քաշում է գինին ու խմում է։ Փախի, փախի։ Շատ գեղեցիկ է։ Դե լավ է էլի ծովի ափին։ Մի հատ իջացրա այնտեղ այն աղջիկան նենց լավ մազերին արև է իջել։ Ես չեմ էլ տեսնում ով է այնտեղ, ինչ է։ Հետո կտենաս, ոչինչ։ Էլի գալիս է իմ մոտ, էլի։ Բաժակիս մոտ է Հա, էլի գալի։ ուզում լցնես։ Այո, ոնց որ աստվածուհի ելնես, Անահիտ։ Խաղողը հենց բաժակի մեջ քաշում ես, խմում ես։ Չէ, ծիտ չի, այդ բույոկ ա всё-таки, Արմեն։ Որը։ Այդ սպիտակը։ Այդ սպիտակ է, բայց այն մեկը, որ ես ցույց տվեցի, հա, այս մեկը, բայց այն Որ ես մտածում էի, հա, բայց այն կապույտը գնաց, տեսար։ Հա, կապույտը գորա։ Չէ, ներքևը լավ չէր, մեր տեղը լավն Լավ է։ էի գրել, էլի առաջ օրը, բա մի հատ ծով չունենայինք։ Էլ ասում ես։ Ունեինք, էլի ունեինք։ Կորցրեցինք։ Էս շատ են Հա, շատացան։ նավերը։ Էս կողմից էլ, աջ կողմից էլ, հա, գալիս են։ Էս մեր աղջիկը մատուցողուհին, որ իմացավ Հայաստանից ենք, վայ վույը գցեց։ Սերժ Թանկյանին ա շատ-շատ սիրում, որ ասեցինք համերգը տեսել ենք հրապարակում, ուշը գնաց։ Բա որ ասեցինք մեր տղան իրա հարվածային գործիքների ու մեր նկար է Դավիթը, Անահիտ, կարող է անունը հիշես։ Տունն էր, չէ՞ գնացել իրա։ Հա։ System System of Down։ Հա, բայց հարվածային ով էր, որ Դավիթը նկարել էր։ Մի հատ էլ արևոտ աղջիկներին նկարեմ, գնում գալիս են։ Ու էս ինչ շատացան, հələ նայ, հետևից էլի ա գալի նավ։ Հա, գալիս են։ Հիմա դու նավեր ես սիրում, թե ծով։ Նաև սիրում եմ նավերի։ Добре, ты сказал. Բայց Սևանում ափին կան, չէ՞, սենց տեղեր, Անահիտ, մենք նստել ենք։ Հենց ափին, հիշում ես, երեխեքի հետ մի անգամ նստեցինք։ Յասաման։ Չէ, ավելի մոտիկ տեղ կար։ Հա, Յասամանը ճիշտ է։ Գրեի, որ ինեսի կոշիկը քիչ էլ մգնել։ Գրել էինք չորա, չգիտեմ ինչի հետ, բարձր, ես այսա տանում էր։ Ես որ այնտեղ նստեցինք, որ դե Լեո հետ ես զրուցում էի։ Այնտեղ вообще ինձ Սևանը հիշացրեց այդ։ Շատ կներես, ում հետ։ Լեոյի։ Լեոնը։ Լեհուհու։ Լեհուհու, հա, ինձ թվաց ասում ես Լեոյի հետ։ Բա։ Տեսել System Down-ի սիրահարուհին։ Գնաց։ Չհասցրեցի։ 49 ու ինչ կան էս մեր ափսեն, հետո գինիներ, հաց եւ այլն։ В общем, ամենաանհաջողը պատրաստած էր осьминոգը, всё-таки մի քիչ կոշտ էին սարքել։ Ինքը տենց կոշտ չի вообще-то Հա, осьминոգը։ մենակ осьминոգը Հա, մնաց, ինքը ասեց, ես մնացածը կարող կզգուշացնեմ, որ դե ռնդեցինք։ Թե չէ մնացածը շատ համեղ է։ Մի խոսքով, էս ինչքան է, 68, 80, 70, 75 տվեցինք, որտեւ շատ լավ երեխեք էին։ Այն մնացածն էլ մեր հովանավորների ուղարկեցինք Անահիտի նվերին։ Հա, ես արդեն նվերել եմ առել ինձ էստեղ։ Այո։ Так что ամեն ինչը ես օգտագործել եմ հովանավորների։ Հա, մինչև վերջի կոպեկ։ Վերջ։ Շատ-շատ շնորհակալություն բոլորին։ Սուպեր հավես էր, ոչ թե հավես։ Դե մանրից գնանք։ Չեմ ուզում, չէ, նստենք։ Չես ուզում գնաս։ Որ ենք շտապում որ։ Նստենք էլի։ Նստենք։ Հավես ա աստեղ շատ։ Դե շարժվեցինք, Անահիտ, ինչ լավ ա ստեղ չնստեցինք, գլի ինչ արև ա։ Հա։ Այս ներքևը։ Ստեղ էլ արդեն կամաց-կամաց գալիս տես։ Չէ, Բա այս սեղանը նայ արևոտվել Հա, է։ ճիշտ է, սեղանը արևոտվել է։ Ու էս չալը նայ։ Ի՞նչը։ Նավեր։ Շարվել են իրար հետևից։ Հա, այդ ինչքան ես սիրում այդ նավերի շարվելը։ Դե ես շատ գիտեմ, գեղեցիկ է։ Մի հատ նկարեմ։ Նկարի։ Դե գնացինք այն ուղղությամբ։ Հա։ Ցավոք սրտի գնում ենք, հեչ չեմ ուզում գնամ։ Չես ուզում, չգնանք։ Դե շարժվեցինք գեղեցկությունից։ Դեպի արևն ենք։ Անահիտ, ո՞նց ենք գնում։ Սենց։ Էս։ Սենց։ Համոզված ես։ Լինեն նաբերաժնին ա իրանց, տեսնում ես։ Տեսնում եմ։ Նաբերաժնին։ Այսենց հետաքրքիր տեղ է։ Հին Նեսեբերը։ Ստեղ մի քիչ Անահիտին քայլելն է դժվար, այս քարերի վրա, բայց դե ինչ անենք։ Բա Հռոմի գեղեցկուհիները ո՞նց էին գնում ստեղ։ Քարերը դժվար է։ Էդ եմ ասում։ Բա որ հին Հռոմում ապրեիր, Անահիտ։ Կարող է սենց է պետք։ Ոչ, Արմեն։ Ոչ։ Լավ։ Այսօրվա մեր Google-ը Անահիտն է։ Ամենագեղեցիկ տեղը մերն էր։ Նայ։ Ոնց մի նայ։ Քեզ համար նորություն է, որ հարևանի Հարսը միշտ լավն է։ Հիմա սենց, թե սենց։ Արի ոնց որ եկանք, նենց է գնանք։ Արի։ Տեսնում ես, բոլոր ազգի երեխեքը նույն ձև են լաց լինում։ Հա։ Էսպերանտո է։ Ոնց էր լաց եղել, սաղ երեսը կարմրել էր։ Հա, սենց ենք եկել այս, ես այս մասը մայթով անցա էլի, որ շատ Տանջվես։ Այո։ Տեսար, որ ճիշտ եկանք։ Այո, ստեղ մեզ խորհուրդ տվեցին այն ռեստորանը, այդքան գնացինք, տանջվեցինք, Դե հիմա ստեղից տար մեզ ավտոբուսի մոտ, Անահիտ։ Սենց ուղիղ։ Մինչև վերջ։ Հիմա հեշտ կլինի, որտեվ սպուսկ կա, գլորվում ենք դեպի ներքև։ Եթե ուղղությունը ճիշտ ես ասում։ Ուղղությունը 100%-ով ճիշտ է։ Հա։ Այո։ Բայց այն հռոմեական բաները այնտեղ է։ Ոչ, այ էս է հռոմեականը։ Այդ հասկացա, բայց այն այնտեղ էլ է քաղաքը։ Մենք ավտոբուսից հենց իջանք էտեր։ Չէ, չէ, Արմեն։ Դե չէ, չէ։ Հեչ էլ։ Մարդիկ են, հա, այս հոտելները, հա։ Ուզում եմ ասեմ, մարդիկ են ապրում։ Այ անա, էստե պետք է ապրեինք։ Լավ էլ էստե ապրում էինք, ինչ անեինք։ Ոնց ինչ անեինք։ Այս գալմաղալի մեջ։ Ախմախ։ Մեր ճաշարանի տեղը կգնայինք, հենա ծովը, ծովի ափին կնստեինք, Ծովով կուտեինք։ կսնվեինք։ Լնայինք, լավն են։ Այդքան վախտում ձուկ բռնել կսովորեինք։ Շատ լավ տեղ է։ Անահիտ, կարող ես հենց պետք է գնանք։ Ոչ, Արմեն ջան, այսինքն ուղիղ պետք է գնանք, եկար նույն բանը ասես։ Ես ուզում եմ դու քեզ լավ զգաս։ Չէ, ես տենց բաներից ինձ լավ չեմ զգում, որ այտենց։ Նայ, Իվան Սուսանինի օրը չընկնես։ Стараюсь։ Ստեղ էլ են փողոցում քշում։ Այո։ Հələ այս ռակուշկային։ Ինչ հետաքրքիր է։ Լավ, Անահիտ, էլ դժվար բաներ մի։ Այս դրոշակով, արի դրոշակի հետևից գնանք, Անահիտ, գործ չունենք։ Ինչ լեզվով։ Երնեք մարդկանց, այ մարդ դրոշակ ունեն առջևում։ Արի մի հատ դրոշակ առնենք, Անահիտ, դու եկալ գնա, ես հետևիցդ գամ։ Բայց ստե շոգ է, զգում ես։ Այնտեղ բաց էր օդը։ Այնտեղ ծով էր, ծով։ Հեսա ստեղ էլ կա հռոմեական պատեր։ Հա, բայց տնում ես հռոմեացիները ոնց էին վռաս, լավ տեղերը ջոգում։ Առաջին զբոսաշրջիկներն էին փաստ։ Էս էր ռոմանտիկա, չէ՞, ստեղ ուզեցանք մտնենք։ Հա։ Անահիտ, ճիշտ ես բերել, արդեն նույնիսկ ես հիշեցի։ Դե փառք Աստծո, որ հիշեցիր։ Էս ինչ ես նայում։ Օ, Արմենը, ողջույն, հələ տեսեք, ես բա չփոխվեմ, տաք եմ հագնված։ Դու ընդամենը ժակետ պետք է հանես, իսկ ես Միխա Գրեցիա։ Ա, այս Գրեցիա մեր մոտ էլ են, չէ՞, բերում Գրեցիայից։ Դե իմ շուբան Գրեցիայից է։ Գրեցիայից է եկե։ Քանի տարվա էր, Աստված իմ։ Ինուլը ծնվեց, ես այդ շուբան առա։ Վիզան չպրծավ այդ շուբայիդ, հետ ուղարկես։ Էլ էս տարի չհագա էլ այդ շուբան։ Էլի է մեքենա, մոտոցիկլետ։ Ես էլ քո սիրած կատալպան։ Ո՞ւր է։ Առաջդ որ նայես կտեսնես։ Էս։ Էն, Արմեն։ Հա, բա ես էս առաջս։ Էն մեկն է։ Աջ կողմի վրա է, իսկ կատալպան դեմ դիմացին։ Մի րոպե, ժամը քանիսն է։ 7:30։ Դե մի քիչ շուտ գնանք, ուժինին հասցնենք։ Բայց այս մարդու դեմքը որտեղից է ծանոթ։ Դիմակ է, էլի։ Չէ, չէ, ինչ որ ծանոթ է։ Հայր, եթե հիշում եք, մի հատ գրեք, էլի։ Ես քեզ խորհուրդ կտայի այդ սառուտկան էլ պահել։ Չէ, սառուտկեն լավ է։ Չի խանգարում։ Արի ստեղ։ Արևից էս կողմ։ Ահագին հռոմեական բաներ կան, նայ։ Այո։ Մենք մի տեղ եղել, հա, որ գնանք հռոմեական բաներ չլինեն։ Չեմ հիշում։ Հետքեր։ Բարսելոնայում կար։ Բոլոր տեղերն է կար։ Ընդեղից եկանք։ Սիրուն ծառ ա, հələ նայ։ Հա, լավն ա։ Հələ վերևը նայ։ Գեղեցիկ ծաղկել ա։ Էս էլ բանն էր, հա, մուտքն էր քաղաքի։ Հետաքրքիր է, հռոմեացիները անունը ինչ էին դրել այս քաղաքի։ Ես ինչ վատ արևը խփում է աչքերին։ Հա։ Հագնեսներս է պահել եմ, հավես չկմտնի։ Հանեմ, բայց պետք է հագնեմ ստիպ։ Իմ մոտ ա, սումկայի մեջ ա իմ։ Չէ, չէ։ Էլ ինչ հետաքրքիր արձան են։ Моментка будешь мяу. Եկանք կանգ առա, Արմեն ջան։ Ավտոբուսի։ Այո։ Էս ա կանգ առա։ Դե գնանք նստենք, Այսքան ժողովուրդը։ գնանք մեր հարազատ հյուրանոցը։ Հələ այնտեղ էլ պետք է քայլենք, է մի քիչ։ Հիմա կգա այս կողմ, դրա համար ժողովուրդը սենց աղջիկացավ։ Այստեղ կոնդիցիոներ կա։ Ափսոս, ես էլ ուզում էի բողոքի, չստացվեց։ Նստեցինք։ Ցտեսություն։ Այ պարավոզիկը անցավ։ Նեսեբեր։ Այդ պարավոզը մեզ համար հանելուկ մնաց։ Որտեղից է պետք նստել։ Այո, էլ եւ կտեսնենք Նեսեբերը, ես չգիտեմ։ Այն կողմը նստեցինք, այս կողմը իջանք։ Բայց ոնց իջանք, Աստված իմ, Մի կերպ խցկվելով։ բրթելով, ոտով խփելով։ Էս ինչ լիքն էր, այ մարդ, էս ավտոբուսը։ Դե գնացինք մինչև մեր Վաճառողը ինչ մեղք էր։ Սարսափելի ծանր գործ էր, այ մարդ, այդքան մարդկանց մեջ։ Արի այս ճանապարհից թեքվենք այս կողմ, Անահիտ։ Գոնե մի հետաքրքիր տեղերով եթանք։ Դե նայ, Արմեն ջան, էս էլ արդեն քո հույսին ենք գնում։ Էս զիբիլ տեղը որ էսքան գնանք, հեչ հետաքրքիր չի։ Գնանք, ստե մի բան կգտնենք էլի։ Բայց Այնտեղ գնալուց 1.50 էր տոմսը, հետ գալուց հեսա նայեցի 1.60։ Հա։ Այո։ Հետ գալուց թանկանում է։ Էս մեկը հոտել Յանտրա։ Հիշենք էլի, կարող է պետք գա մի օր։ Դժվար։ Հա, այս քամուց պտտվում է, հա։ Դե էլ ասենց գնանք։ Մենք հլա մի կանգ առել ցածր իջանք, փաստորեն։ Ոնց, բանը տոմսավաճառը ասեց էս ա։ Դե գժական Խրիզանտեման։ Տոմսավաճառ։ Լիքը մարդ էր, հա, ասեց հանեմ դուրս սրանց գոնե։ Էս ինչ որ սենց տեղ եկանք։ Տուպիկ ենք եկել, Արմեն ջան։ Ոնց տուպիկ է, սաղ մարդիկ տուպիկի մեջ նստած են։ Հյուրանոցներում են ապրում։ Տես ինչ սիրուն պիոն բաներ են այստեղ։ Հա, չէ, պիոն չի, վարդեր են։ Հա, էլի։ Այգի է, էլի։ Դու էլ զարմացիր քո հրիզանտեմայով։ Նայ ուր են գնում։ Ուր են գնում։ Առաջ նայ կտեսնես։ Զաբոր են գնում։ Այո։ Զաբորից թեքվում ենք։ Այս մանկական աշխարհը ինչ որ։ Տրակիա Գարդենում էինք։ Հա, էս այն տեղն է, որ ես հավանում էի, Անահիտ, հիշում ես։ Այն վիդեոյի մեջ կանանչ հաճելի տեղ է։ Սենց ուղիղ պիտի գնանք մինչև մեր հյուրանոց։ Ինչ անկապ շենքեր են, չէ՞, ոնց որ հանրակացարան է լինում։ Լավ էլի, Անահիտ։ Բայց ես անցնում էի, հավանել էի կանաչությունը տարածքի։ Էս խոտը։ Հա։ Երևի այդ վաղ արևը ինչ որ լավն էր։ Դուրս եկել էր։ Հանրակացարան, հա։ Այս արդեն այն մեր հյուրանոցի կողքն է այս։ Հետևի հյուրանոցը։ Ստեղ էս մարդը Մերն է։ հաց էր ուտում, ինձ էլ առաջարկեց։ Հիմա կյանքիդ փորձը ինչ է ասում, էս մեր հյուրանոցն է, Անահիտ։ Չի, չի, Արմեն։ Էս է Անդերսեն ինչ որ կաֆեն է, դու նկարել ես։ Հա։ Բա ես այդ վաղ նոր հյուրանոցից չէի դուրս եկել։ Չէ։ А мені окуляри можна подивитися. Хотіла купити, але мало готівки. Հիմա գնա իմացես, մերն ա, մերը չի։ Բայց այնտեղ վերևը ոնց որ կազինո էր գրած։ Հեսա ներքևն էլ ա գրած։ Դե ուրեմն մենք ենք։ Հա, էս էլ մեր շարքերն է արդեն։ Սենց լոժնի կազինո էլ չկա ոչ միտեղ։ Անահիտ, եկանք տուն։ Վերջապես կգնանք մեր ճաշարան կարգին հաց կուտենք։ Լավ էլի, Արմեն, էս սկսեց ուտելուց մի խոսա, մինչև վաղը։ Այ, Անահիտ, Անահիտ։ Էս ինչքան կերանք, այ մարդ։ Դե լավ, արի ստեղ հրաժեշտ տանք, Անահիտ, էլ պաշտկամբից են աղմուկի մեջ չմտնենք։ Այսօր ամսի քանիսն է։ 19 օգոստոսի։ Օգոստոսի 19։ Վաղը չէ մյուս օր մեկնում ենք հարևան հյուրանոց։ Հայր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Առողջ եղեք։ Այո, այ մարդ, միշտ առողջ։ Մնաք խաղաղությամբ։ Էն, այն ձկներին էլ լույսը տվել են, Անահիտ, վերջապես։ Այն լիֆտն էլ ազատ է։ Շատ էիր անհանգստանում։ Էս մեկը շուտ տվեցին, բայց այն մեկը այսօր առավոտ Անահիտը ասում էր, ախր էս ձկները կսատկեն սենց մթության մեջ, բայց տվեցին վերջը։ Դե գնանք մեր լիֆտը։ Էս էլ որ հանգիստ ելնեք, որ մեզ մինչև տուն ուղեկցեցիք։ Գնացինք։